Կամելավա փորիզմ դրախտային վայրն է որտեղ չկա երկու շապթի Զարթուցիչի զայն եւ Անտանելի տնորինություն Բայց քանի որ մեր կյանքը դրաց չէ, մենք պետք է հարմարվենք այն ամենին ինչ ունենք։ Մեզանից եւ ոչ մեկին դուր չի գալիս, երբ ինչ-որ մեկը խังարկում է մեր քաղցր կունը։ Այնուամենայնիվ մարդկան 42% զարթուցիչ է օգտագործում եւ ամեն 3 կող միլիոնավոր մարդիկ զարթուցիչ են դնում իրենց անրաժաշ ճամին։ Իհարկե, արտանանալ եւ վերկենալ զարթուցիչի կտրուկ եւ հանքարտակի ձայնից հաճելի չէ նման վերկացը լավ տրամադրություն չի հաղորդում։ Իսկ եթե ամեն օրը սկսենք նման ձևով, ապա զարթուցիչի ձայնից կուտակված սթրեսը լուրջ վնասներ կբերի առողջությանը։ Ամերիկացի գիտականների հետազոտություններից պարզվում է, որ զարթուցիչի ձայնը այդքան էլ անվտանգ չէ։ Մարդը, ով ամեն օր զարթնում է զարթուցիչի կտրուկ ձայնից, արյան մեջ ստանում է アドրենալինի մեծ քանակություն, որը հետևանքով դառնում է գրգռված ու ագրեսիվ։ Խրոնիկ սիրտանոթային հիվանդություններով տարապող մարդկանց մոտ アドրենալինի աճ քանակությունը արյան մեջ կարող է բերել գլխի մանր մազանոթների պատռվածքի։ Գիտնականները բացել են, որ ամենաանտանելին երկու շաբաթով ազարտուցիչի զայնն է։ Մնացած օրերի ազարտուցիչի զայնը մի փոքր տանելի է դառնում։ Զարթուցիչի զայնին հարմարվելու համար պետք է հոգեբանորեն պատրաստվել եւ ճիշտ զանգի զայն ընտրել։ Զանգի զայնը պետք է լինի հանդիստ եւ ոչ միատոն։ Լավ կլինի, որ այն աստիճանաբար բարձրանա։ Այս դեպքում օրգանի Իսկ ինչ կասեք արանձանգի զարթուցիչի մասին։ Ինչքան էլ անհետ-հետ ու տարինակ քնջի գտնվել են մարտիք ու մոտ արանձանգի զարթուցիչ ստեղծելու միտքը առաջացել։ Քնելու ճառաջ արդյոք պարզապես պետք է անլար մատանին դնել մատին, որը նշանակված ճամին կսկսեց թրթռալ։ Անջատելու համար պարզապես պետք է մի փոքր thapiարեք ձեր зерկը։ ձեր Եթե ցանկանաք մի փոքր էլ քնել, զարթուցիչը вороժ ժամանակից նորից կսկսեց թրթռալ, սակայն ամեն հաջորդ անգամ անջատելու համար ստիվաց կլինեք ավելի ու ավելի ու Ինչ է կարծում, լավ նախաճաշը բավականաչափ լավ պատճառը շուտ զարթնելու համար։ Այս զարթուցիչը զարթնեսնում է խոզապուխտի գ라վիջ բույրով, որին دشվար է կարողանակ դիմադրել։ Խնելուց առաջ բարձրապես պետք է զարթուցիչի մեջ սառեցված խոզապուխտի մի փոքր կտոր դնենք, նշանակված ժամից 10 րոպե առաջ այնսպեսսսի կս պատրաստել։ Էնպես որ երբ լսեք զարթուցիչի ծանը, դա ոչ միայն կնշանակի, որ Ձեր զարթնելու ժամանակն է, այլև այն, որ Ձեր նախաճաշը պատրաստ է։ Եթե կարծում եք, որ շատ խնկոտ եք, այս ծարթուցիչը ձեզ համար է։ Այն Wi-Fi-ը միանում է ձեր բանկի հաշվի համարին եւ ամեն անգամ երբ կցանկանաք մի փոքր ավել կնել կկործնեք ձեր իրական գումարները։ Հակառակ դրան մյուսի օկնությամ մի փոքրել գումարը կկոտակեք։ Ծարթուցիչը կզնգա այնքան ժամանակ, մինչև նրա մեջ կոպեկ չգծեք։ Եթե ինչ որ զարթուցիչի ջանջատելու համար կոճակ է կսողվում, այս զարթուցիչի անջատելու համար նախ եւ առաջ ստիվաց կլինեք գտնել այն։ Բանն այն է, որ նշանակված ժամին զարթուցիչը բաց էր զնգալով թռնում է դարակի վրայից եւ սկսում ինչ որ տեղ մังալ զեզանից ཐակնվելու համար։ Սակայն ամեն անգամ զարթուցիչը մի նոր վայրում է ཐակնվում, այնպես որ իմանալ թե որտեղ կլինի ու միանգամից այնտեղ գնալ չի ստացվի։ Սկսાયած այս ամենին դեր կան մարտիկ, ովքեր զարթուցիչ նույն էስ, կամենա ուժեղ զանգից չեն զարթնում, թեև քնել են արդեն մոտ 10 ժամ։ Սրա պատճառը ազգիտականների միայն հորմոնների մեջ է, որոնք մեր ուղեղին տալիս են ազդակներ, որ մեր զարթնելու ժամանակն է։ Եթե մարդը գիտի, որ օրվա ընթացքում իրեն սպասվող ինչ որ առաջադրանք պետք է կատարի կամ ինչ որ խնդիր լուծի, նրա մոտ արտադրվում են ստրեսային հորմոններ, եւ մարդը զարթնում է արդեն դժվարությամբ։ 10 ժամ առանց զանա աղմուկ լսելու կարող են քնել միայն շատ հագիս մարթիկ, ովքեր վստահ են, որ իրենց փոխարեն բոլոր խնդիրները կլուծեն ուրիշները։ Այս դեպքում նրանց մոտ այդ հորմոնները չեն արտադրվում եւ նրանք կարողանում են քնել երկար ու խորը։ Ըս գիտնականների ամենավտանգավորը խոր քնի ֆազայում հնչող զանգի ձայնն է։ Որոշ ամերիկյան ուսանողներ նոր զարթուցիչ են հնարել, որը ունի քնի ժամանակ մարթու ուղեղի ակտիվությունը որոշող հատուկ պրոցեսորներ։ Խելացի զարթուցիչը զարթնեսնում է միայն թեթև քնի ֆազայում։ Միական հարմարությունն այն է, որ այն պետք է դնել գլխին եւ ամրացնել հատուկ ամրակներով։ Իսկ եթե չեք զիգ սիրում անհարմարություններ, ուզում եք ապրել երկար, առողջ վերջանիկ, գիտնականները խորհուրդ են տալիս զարթուցիչից օգտվել ցայրը հեղանայաշտության դեպքում կամ էլ ընդհանրապես չօգտագործել այն։